Հիշիմուշ Քարտերը 2-ից 7-ը Քոնոման մարդիկ են 8-ից 10-ը իմ նման Վալետներն ու դամաները քեզ չայվոյ տվողներն են Մեկ Արոլներն են մեր մոտից ավտո առնողները Բայց ես ամեն ինչի մեջ կա ամենահզորը Տուզը Էդ Ջոգիրովա Ով այս փունկուլիկը Не исключено, что это будущий король покера Я его уже вижу Խաղանք Խաղանք Խաղ Սիրո կանոններով Pokerem Moskva եւ Նաիրի կինոթատրոններում Հովանավորներ High Business Bank Կովկաս ռեստորանային համալիր